44-օրյա պատերազմի օրերին շատ բժիշկներ կյանքի գնով կյանքեր փրկեցին։ Նրանցից մեկը Սերոբ Գրիգորյանն էր, ում էլ այսօր հրավիրել ենք մեր տաղավար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Անջել։ Դուք մասնագիտությամբ ռազմական բժիշկ եք, ինչպես է կատարվել այդ մասնագիտությունը ընտրելու որոշումը։ Ճիշտ ասած պատահական։ Երբ որ ես 12 թվականին դիմորդ էի, ավագ ընկերներով, ովքեր որ դիմել էին բժշկական համալսարան, այդ ժամանակ ռազմաբժշկական ֆակուլտետը 11 թվականի ընդունվողների համար եղել է փակ։ Հետո ես իմացա, որ մի քանի տարի շարունակ է փակ եղել։ Երբ որ արդեն եկավ ժամանակը դիմում լրացնելու համալսարանում, իմացա, որ ռազմաբժշկական ֆակուլտետը վերաբացվել է 12 թվականից վերաբացվել է մինչ օրս։ Ամեն տարի ինքը ունենում է ընդունելություն։ Ժամանակի հետ որոշեցի շատ կարճ ժամանակում, 1-2 օրվա ընթացքում որոշեցի, որ բուժական ֆակուլտետ չեմ տալու, որովհետև վստահ էի նախ, որ անվճար հիմունքներով չեմ ընդունվելու։ Հաշվի առնելու, որ մի քիչ թամբալ եմ, բայց ուզում էի նաև այդ ուսման վարձի ծանրաբեռնվածությունը ծնողներիս վրայից հանեի։ Այդ ժամանակ չի աշխատում դպրոցական նոր ավարտած երեխա, որոշեցի, որ այդպես կարամ գոնե ծնողներիս օգնեմ, բայց փաստորեն հետո պարզվեց, որ այդքան էլ սխալ որոշում չէր։ Չեմ դժգոհում ամենայն դեպս, որ բանակի հետ կապվեցի 17 տարեկանում։ Եղավ այն ինչ որ եղավ, հիմա այս պահին զինվորական չեմ, բայց ամբողջ ուսումս սկսել ավարտել եմ որպես ռազմական բժիշկ։ Ռազմական բժիշկը ինչով է տարբերվում մյուս բժիշկներից, ինչ առանձնահատկություն ունի մասնագիտությունը։ Դիսցիպլինան շատ հարց է փոխում բժշկական կրթության մեջ, իսկ ռազմաբժշկական ֆակուլտետը լինելով զինվորականների, կառույց, ինքը զինվորական դիսցիպլինա էլ հենց պահանջում էր ուսանողներից։ Ու ամենակարևորներից մեկը, որ հենց այդ ընդունվելու օրվանից դու քեզ չես համարում ուսանող, դու կուրսանտ ես, ապագա սպա, կոնկրետ ինչ-որ մասնագիտությամբ, իսկ դա արդեն ինչ-որ բան փոխում է, որովհետև ռազմաբժշկական ֆակուլտետի պահանջները կրթության նկատմամբ, կուրսանտի վերաբերմունքը կրթության նկատմամբ այլ է միշտ եղել։ Ավելի խիստ են եղել վերահսկողությունը, օրինակ քննությունների ժամանակ, լիկվիդներ, վերահանձնումներ ունենալու հնարավորությունը, եթե ինչ-որ մարդիկ բալային համակարգով կամ կրեդիտային համակարգով էին սովորում, մեր սովորելու ժամանակ դա մեր պարագայում մի քիչ վերապահումներով էր, մենք իրավունք չունեինք օգտվելու այդ առավելություններից, որ տալիս էր կրեդիտային համակարգը սովորական ուսանողներին։ Յուրաքանչյուր առարկա, յուրաքանչյուր ինչ-որ ցիկլ դու իրավունք չունեիր բացակայելու, դու իրավունք չունեիր կտրվելու այդ քննությունից, երկրորդ վերահանձնում եւ վերջ։ Եթե երկրորդ վերահանձնումը չտվեցիր, դու դուրս էիր մնում համալսարանից, այն դեպքում, երբ որ սովորական քաղաքացիական ուսանողների համար ամեն առարկան ուներ կրեդիտի ինչ-որ մակարդակ, այդ մակարդակը գումարային իրար հետ չվերահանձնումներով ինչ-որ մի թիվ էր գումարվում, ու եթե դու այդ կրեդիտից անցնում էիր, կոպիտ ասած տուգանային միավորներ, այդ կրեդիտից անցնում էիր, դու դուրս էիր մնում նոր։ Իսկ դա կարող լիներ մի քանի առարկայի, մի քանի վերահանձնումից հետո։ Իսկ ռազմաբժշկական ֆակուլտետի կուրսանտի համար դա չկար։ Ամենաոչ մասնագիտական առարկաներն էլ կարային ճակատագրական լինեին, եթե դու դրանով չէիր զբաղվում։ Սենց։ Այդ դիսցիպլինան արդեն բնականաբար ուսումնական որակի վրա էր անդրադառնում։ Դու ստիպված էիր լինում, այսպես ասած, ստիպված էիր լինում սովորել։ Կարծում եմ նաև պետք է կարճ ժամանակում որոշում կայացնելու ունակություն ունենալ։ Ռազմաբժշկական ֆակուլտետի առհասարակ ռազմաբժշկություն ուսումնասիրող մարդիկ պարտադիր դրան պետք է տիրապետեն, որոշակի հմտություններ պարտադիր, արագ կողմնորոշվելու ունակությունները բնականաբար փորձի հետ են, բայց քո գիտելիքների պաշարը քեզ թույլ է տալիս այդ կրիտիկ իրավիճակներում մի քիչ ավելի արագ կողմնորոշվել, քան այն մարդիկ, ովքեր որ կարող է մի փոքր կաղան գիտելիքների առումով։ Բնականաբար նաև աշխատանքային փորձը
այդ ավելի շատ ձևավորում ճիշտ որոշում կայացնել էլի։ Իսկ պատերազմի օրերին շատ են եղել դեպքեր, որ դուք ինքնուրույն որոշում եք կայացրել կարճ ժամանակահատվածում։ Հա, ցավոք սրտի այո։ Ես ունեցել եմ ավագներ, ավագ ընկերներ, ովքեր որ ավելի փորձառու են եղել, իրանք ինձ շատ են օգնել, շատ են ուղղություն ցույց տվել ճիշտ կողմնորոշվելու, բայց դե այդ իրավիճակներում միշտ լինում են պահեր, որ դու մենակ ես պարտավոր որոշում կայացնել։ Ու այդ որոշման մեջ նաև մեծ ավանդ ուներ ուսանող ժամանակ իմ աշխատանքը, որը ինձ թույլ է տվել էլի այտենց իրավիճակներում կողմնորոշվել, որ շտապ օգնությունում եմ աշխատել որպես բուժակ, շտապ օգնության այդ բազայով, հա, գիտելիքների այդ պաշարով եւ գործնական հմտություններով գնացել եմ։ Դրա համար ինձ մի քիչ ավելի հեշտ էր կողմնորոշվել այտենց ճգնաժամային իրավիճակներում, որովհետեւ շտապ օգնությունը ամեն օր է դրա հետ աշխատում եւ խաղաղ եւ պատերազմական իրավիճակներում։ Դրա համար իմ համար մի քիչ ավելի հեշտ էր կողմնորոշվել եւ իմ ավակները ավելի հեշտ կարողացան վստահել ինձ այտենց իրավիճակներում ինչ որ որոշում կայացնել, ինքնուրույն որոշում կայացնել։ Բայց համենայն դեպս փառք Աստծուն միշտ ունեցել եմ այնպիսի տղեկ իմ կողքը, որոնք որ այդ իրավիճակներում եթե նույնիսկ ինքնուրույն չկարողանայի կողմնորոշվել, իրանք օգնում էին միշտ։ Այդ ծանր իրավիճակներից ո՞րն է ավելի շատ տպավորվել։ Ամբողջ այդ ընթացքը կարելի ասել, այտենց որ առանձին ինչ որ դրվագներ հանեմ որպես տպավորված բան չկա ճիշտն ասած, այտենց կոնկրետ, որովհետև ամեն օրը, ամեն հաջորդ օրը նախորդի համ տրամաբանական, համ ոչ տրամաբանական շարունակություններ իր անակնկալներով ամեն օրը մի նոր անակնկալ էր մատուցում, իսկ այդ անակնկալները եւ մարդիկ էին լինում եւ իրավիճակներն էին լինում, չեմ կարա տենց կոնկրետ առանձնացնեմ, ճիշտ ասած չեմ էլ ուզենա տենց առանձնացնեմ, որովհետեւ ոչ մի անակնկալ այդ ամեն ինչ չակերտավոր ասած, ոչ մեկը տենց լավ անակնկալ չէր, մենակ այն գիտեմ, որ այսքան հոլովող այդ արտահայտությունը հերոս տղեկ, այդքան էլ սուտ չի էլի։ Շատ դեպքեր են պատմում թե բժիշկների հետ կապված թե զինվորների իրենց հերոսական քայլերի մասին, որը կհիշեք։ Որ մեկը հիշեմ։ Բժիշկները ամեն ուր էին։ Հաշվի առնելով ժամանակակից մարդ վարելու կանոնները, հա, ինքը ահագին տարբերվում էր մեր սովորածից։ Այն ինչ որ մենք սովորել էինք, դա չաշխատեց, որովհետև ուղղակի փոքր հին էր։ Հա, ժամանակակից մարդ վարելու դեպքում բժշկական ծառայության աշխատանքը մի քիչ այլ կերպ պետք էր կազմակերպել, նորմատիվները, հա, մոտեցումները պետք է մշակվեն բնականաբար սենց դեպքերից հետո, էլի, երբ որ պարզ է դառնում, թե ոնց է պետք աշխատել։ Իսկ քանի որ մենք այտենց հստակ մոտեցում չունեինք այդ իրավիճակներում աշխատելու, բժիշկները ինքնուրույն ակամա որոշում կայացրեցին, որ իրանք ուղակի այդ մեքենաների միջից պետք է ճիշտեն, միշտ լինեն դաշտում, գնան ամեն տեղ, որտեղ իրանք կարիքը կա։ Այդ ես իմ աչքով եմ տեսել։ Ես եղել եմ դրա մասնակից, բայց աչքովս եմ տեսել, թե բժիշկները ուր կարային հասնեին երեխեքի հետևից կամ ընդհանրապես զինվորի, վիրավորի, հիվանդի, որտեվ եղանակն էլ արդեն ցրտում էր, նաև ունենք հիվանդներ, ու կովիդի բուրըն շրջաններից մեկն էր նաև, չէ՞։ Ու այդ մարդիկ ու միջև որտեղ էին հասնում, դա արդեն մենակ Աստծուն է հայտնի։ Շատ դեպքեր կան, որ բժիշկները ուղղակի գնացել են մոտավոր իմանալով, թե որտեղ կարան լինեն վիրավորները կամ տուժած մարդիկ։ Իսկ հին մեթոդները ասում էին ծավալվի, ուշքետ ծավալի որևէ թիկունքային հատվածում, դա ռեալ չէ, դա բնականաբար պարզա այդ մարտերի ընթացքում։ Սա հենց ինքնուրույն որոշում կայացնելու պահն էր, որ իրենք հասկացել են, որտեղ են պետք։ Այո։
ինքնուրույն հասկացել են որտեղ են պետք, ինքնուրույն կամ ինքնուրույն որոշում են կայացրել կախված վտանգից, հա, իրանց այնտեղ մտնել դուրս գալը արդյոք վտանգավոր է թե չէ, ինքնուրույն են որոշում կայացրել մտնենք այնտեղ թե չէ, բնականաբար մտնենք այնտեղ թե չէ չի եղել, մտնենք այնտեղ, հա, միշտ այդպես է, մտնենք այնտեղ, գնանք բերենք։ Այո, դեպքեր են եղել, որ բժշկին խորհուրդ են տվել հետ վերադառնալ, բայց ամեն դեպքում ինքը մի քայլ հետ չի կանգնել։ Համարյա թե բոլոր ստորաբաժանումներում, բոլոր զորամասերում ունեի ընկերներ, ծանոթներ, հա։ Իրանք բոլորն էլ ամեն մեկը մի գրքի պատմություն կարող են պատմել իրանց այդ փորձից։ Որոշներինը ավելի կարճ, որոշներինը ամբողջ 44 օրերի ընթացքում, բայց որ ուզենանք ամեն մեկի պատմություններից մի հետաքրքիր արկածային գիրք գրենք։ Ճիշտ ասած, ես մի քիչ այդքան էլ չեմ սիրում խոսալ այդ ամեն ինչի մասին, որովհետև նախ վերհիշելն է մի քիչ սենց նեղացնում, հա։ Երկրորդն էլ իրականում հիշելու բան էլ չի, էլի էդի, եթե երկիր մոլորակի վրա կա դժոխք, դա պատերազմն է, ես է դրանում միանշանակ համոզված եմ, դրանից ահավոր բան չկա այս աշխարհի վրա, ես այդ եզրահանգմանն եկա այդ ամեն ինչից հետո։ Շատ զինվորներ, հատկապես 18-ից 23 տարեկան, իրենք անգամ վիրավորում ստանալու դեպքում ուզել են անպայման շարունակել մարտը։ Այդ դեպքում ձեր մեջ ինչպես էին պայքարում բժիշկը եւ հասարակ մարդը, քաղաքացին, հայրենասեր մարդը։ Գիտեք, այդ ժամանակ անձի երկատում որպես այդպեսին քո որոշումների մեջ չի լինում։ Դու հստակ գիտես, որ դու բժիշկն ես։ Քո համար այդ պահին առաջնահերթ է այդ կյանքը։ Հա, որովհետեւ նախ քեզնից համարը 10 տարի փոքր, հա, ամեն մեկը մի տան ճրակ, դու չես կարող ընտրես դա, դու իրավունք չունես դրա այդ երկու բանի մեջ ընտրելու։ Եթե այդպես ընտրություն լինի, նաև պետքա որպես հայրենասեր սպա, դու պետքա նաև նայես իրան որպես ոչ թե վիրավոր, այլ զինվոր, որ ինքը իր պոստը թողեց, հա, ենթադրենք, վիրավորման պատճառով հա պոստը թողեց, այսինքն հնարավորինս շուտ ոտի կանգնացնես, իրան վերադարձնես դիրք։ Չէ, այդպես չես կարող անես։ Դու բժիշկ ես, իսկ ինքը նայում է քո աչքերի մեջ, ինքը սրտատերով սպասում է քեզ քո մեքենային։ Ինքը սպասում է, որ մեկը գոռա, ասի խաչը եկավ։ Ինքը դրան շատ է սպասում։ Ու այտենց կլոր աշկերով սպասում են, որ դու հասնես, բժիշկն եկավ։ Ու այդ բժիշկը համ ես էի, բժիշկ որպես համ իր սանհրահանգիչը կարող լիներ, համ բուժակը կարող լիներ գումարտակի, յուրաքանչյուր այն մարդ, ով որ բժշկական անձնակազմի բուժծառայության հետ կապ ուներ։ Իսկ իրանք նայում էին քեզ որպես բժիշկ, որ դու պիտի իրան առոք-փառոք հասցնես տեղ, գոնե ողջ։ Իսկ դու դա հասկանում ես, երբ որ իրան տեսնում ես, միջև այդ դու վախեցած, դու քո համար վախեցած գնում ես, չգիտես ինչի, հանդիպելով, բայց երկընտրանք չունես, պետք է անես, որ հասար պետք է անես։ Հա, այնտա։ Նման զինվորներ շատ են եղել, որ պետք չի ինձ բուժելը, ես գնացի։ Հա, ոնց չէ։ Մեծ մասը։ Տակարուն առյուծները, արծիվներ են ավելի շատ։ Ոնք ասում են, թող բժիշկ ջան, թող մնամ ինձ, թե ինչ ա եղել, հա, ես թեթև եմ։ Այն մեկին նայ։ Այդ մեկին արդեն նայած ես գալիս այս մյուսի մոտ, որ ինքը ուղղակի չի հասկանում իր այդ ինչա կատարվում։ Տենց դեպքեր ենք ունեցել ցավոք սրտի, բայց հա, հիմնականում մեծ մասը այտենց էին, որ ասում էին վիրակապտիր, ես հետ գնամ իմ տեղը, ես այնտեղ տղեկին պետք եմ։ Ռազմական բժիշկները ինչ խնդիրների բախվեցին, գիտեմ, որ սարքավորումները եղել է, որ իրենց չեն արդարացրել։ Ես կասեմ ավելի շատ որպես զորամասի բժիշկ, հոսպիտալային օղակ մասնագիտացված նեղ մասնագիտական բուժօգնություն ցույց տվող օղակների համար ոչինչ չեմ կարող ասել, բայց ինչ վերաբերում է դաշտում աշխատող բժշկին, մեր սարքավորումը մեր մեքենան էր, մեր սարքավորումը մեր զենքներ, մեր պատգարակներն էին, հաշվի առնելով եւ տեղանքը, եւ ճանապարհների որակը, հա, դու սարքավորման վրա, սարքավորումը օգտագործելու
ժամանակ ուղղակի չունես, դա հարցը։ Որովհետև նախ վիրավորներդ այդ վիճակում չեն, որ կարողանաս ժամանակ հատկացնես, անձնակազմդ այդքան շատ չի, շատ դեպքերում լինում էր, որ ենթադրենք գնում էինք ես ու վարորդ, հա, օրինակ, բժիշկն ու վարորդը մեքենայով գնում էին օգնություն ցույց տալու, իսկ օգնություն դու ցույց չես տալիս մի հոգու, հա, երբ որ վիրավորումները մասսայական են լինում։ Դու այդտեղ կենսական հիմնական ցուցանիշները ապահովելով իրեն հասցնում էիր ինչ-որ մի բժշկական կետ։ Իսկ մինիմալ կենսական ցուցանիշները ապահովելու համար քեզ որևէ ինչ-որ սարքավորում պետք չի։ Իսկ ինչ վերաբերում է բժշկական սարքավորումներին կամ բանին, այդտեղ առհասարակ այն բժիշկները, ովքեր որևէ պատերազմում մասնակից են եղել, աշխատել են, իրանք որպես կանոն ամենափորձառու բժիշկներն են լինում։ Որտեղ իրանք որոշում են կայացնում չհիմնվելով որևէ ինչ-որ գործիքային հետազոտության վրա կամ սարքավորման վրա, հա։ Այդ փորձով ավելի շատ կկիսվեն նեղ մասնագետներ։ Ես այդ ժամանակ նեղ մասնագետ չէի, ես ընդհանուր պրակտիկայի բժիշկ էի զինված ուժերում, սենց։ Մեր սարքավորումն այն ինչը որ մեզ պետք է եղել, փառք Աստծուն, չի խափանվել։ Շնորհակալություն առանձնահատուկ մեր հրամանատարական թիկունքի ծառայություններին, բուժծառայության պետին, ովքեր որ կարեցել են միշտ այդ ամեն ինչը սարքին պահեն, հա։ Հիմնականում ո՞ր շրջաններում եք եղել։ Ես եղել եմ Մարտունիում։ Ես ընդեղի նշանակված ընդեղի զորամասերից մեկի բժիշկն եմ եղել։ Դուք վիրավորում ստացել եք պատերազմի 27-րդ օրը, երբ որքանով տեղյակ եմ, փորձել եք զինվորի կյանքը փրկել հողաթմբի տակից նրան հանելով։ Այդ դեպքը հիշում եք։ Այսօրվա պես հիշում։ Պատկերն էլ մեկ-մեկ առաջից գալիս են նամանավանդ սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը ընկած հատվածում այդ ամեն ինչը ասենց պարզ ապակուպես առաջ սա միշտ հոկտեմբերի 22-ը առավել եւս։ Հոկտեմբերի 22-ին եմ վիրավորում ստացել, երկրորդ ծննդյան օրն է։ Հա։ Դաժե մեկ-մեկ տնեցիկս նվերել են տալիս այդ օրը։ Ինչ-որ սիմվոլիկ, ինչ-որ մի բան, որպես քո երկրորդ ծննդի օր, ասենց։ Կարողացաք զինվորին։ Չէ, ցավոք սրտի։ Զինվոր չէին, զինվորներ էին։ Ցավոք սրտի ոչինչ բան չկարողացանք անել։ Իրանք մնացել էին փլատակի տակ։ Կառույցի փլատակի տակ էին մնացել մի քանի հոգով։ Երկուսը ողջ էին մնացել։ Իրանց երկուսի համար էինք բանանում, հողաթումբն էինք քանդում, որ հանեինք իրանց տակից, որովհետև իրանց կրծքավանդակի կեսից վերև հողից դուրս էին մնացել, հա։ Այսինքն շնչում էին, ոտքերները չէին զգում, շնչում էին, բայց ջուր էին խոսում էին հետներները, սպասում էին, որ քանդեին։ Եկել քանդում էինք, էլի։ Հողն էին քանդում, որ հանեինք։ Տենց վերջում կապավ էլի, սենց։ Չգիտեմ ինչ էին կրակում, կրակելու ձևից նման էր, որ հրթիռային երևի ավելի շատ ինչ-որ մի տեխնիկա էր աշխատում մեր վրա, բայց տենց չփախանք էլի, սենց։ Մահվան աչքերին նայելուց հետո ձեր մեջ ինչ փոխվեց, թե կյանքի նկատմամբ, թե մարդկանց հանդեպ։ Գիտեք, շտապօգնության աշխատելու ժամանակ այդ մահվան աչքերին նայել ենք։ Երիտասարդ տարիքով մարդիկ, հա, ինչ որ ընտանեկան դրամաներ եւ այլն, շատ բաներ ենք տենց հանդիպել։ Բայց այդքան երիտասարդների բնական կյանքը բեկորով կամ փամփուշտով ընդհատելու այդ քանակներին հոգեբանորեն ոչ մեկս էլ պատրաստ չէինք։ Շատ արագ սառեցինք իհարկե, երևի թե բժիշկների խաչն է, որ միշտ տանում են, սովորական ընկերներն էլ բժիշկների, սովորական մարդիկ, ովքեր ոչ բժշկական կրթություն ունեն, ասում են ինչ սառն եք, սառնասիրտ եք։ Իրականում սառնա հակառակը, եթե բժշկի սիրտը կրակով լցված չլինի, ինքը չի կարող այդ բժշկությամբ զբաղվի։
Այն որ արտաքինից poker face-ա, դա կապ չունի, էլի, մեջից թե մարդու ինչա կատարվում, դա ամեն մի բժիշկ ինքը կիմանա։ Բայց ինչը ճիշտ մեր պարագայում մենք մի քիչ սառնացանք, հա, ավելի սառնասիրտ դարձանք, հետո արդեն քաղաքացիական կյանքում պացիենտի հետ աշխատելիս արդեն բնականաբար ուրիշ ձև ես նայում, մահվան շունչն ես զգում ամեն հիվանդի հետ, պատատվում ա կողքդ ինքը թե չէ, դա արդեն բանակից մնաց, էլի։ Բժիշկներից շատերը այդ օրերը երբ հիշում են, ասում են այնքան ուժասպառ էինք, որ ուզում էինք գտնեինք ինչ-որ գրքում այդ ուժասպառությունից փրկվելու ելքը, բայց չէին գտնում։ Ինչպես էիք ուժ ստանում։ Վախից։ Ես գլուխ գովալու բան չի, ես միշտ դա ամոթով եմ ասում, բայց երևի մեր շարժիչ ուժը ավելի շատ վախն էր։ Երբ որ ինչ-որ կրակոցների տակ չէիր, հրետակոծության տակ չէիր, դրա մասին չէիր մտածում նույնիսկ, բայց երբ որ քո կարիքն լնում էր, քեզ կանչում էին, հա, այդ ժամանակ անկախ քեզնից ինչ-որ գերբնական ուժ ես ձեռք բերում, որ պետք է գնամ հանեմ, պետք է գնամ հասնեմ, պետք է գնամ ինչ-որ մի բան անեմ։ Չգիտեմ ուր եմ գնում, միշտ, այդ միշտ տենց էր, չգիտենք ուր ենք գնում, ինչ կա այնտեղ, գնում ենք նոր ենք իմանում, միշտ։ Գնացիր ինչ պետք է անես, ոնց պետք է անես, որտեղ ես աշխատելու, այս հարցերի պատասխանները չէիր իմանում, մենակ տեղում։ Բայց վախը, որ դու գնում ես այնտեղ, որտեղ վիրավոր կա, այսինքն դու ռեալ շանս ունես չվերադառնալու։ Այդ վախն էր երևի շարժում, էլի։ Վախն է շարժում սառը որոշում կայացնելու, վախենալով գործ անելու ու վախի պատճառով հանձնվելու այդ սահմանը ինքը միշտ իրար շատ մոտ են եղել, էլի, ու մենք միշտ այդ եզրով ենք քայլել։ Ես ամենայն դեպս իմ անունից կարամ ասեմ։ Ես միշտ այդ եզրով եմ քայլել, էլի, վախի պատճառով հանձնվել, փախնել, բայց միշտ այն միտքը, որ իմ ընկերները տեղեկս այդտեղ են, բժիշկների մասին է խոսքը, առաջին հերթին բժիշկներ, հա, որ այդտեղ են, հետո ես իրանց աշկերի մեջ չեմ կարա նայեմ, դա միշտ այս կողմն էր պահում։ Այդ եմ լավ հիշում, որ ես այդպես մտքերով երբեմն կանգնացնում եմ այդ մտքերը, էլի, որ կարող է թողեմ գնամ, սենց։ Բայց չարեցի էլի երբեք տենց բան, շատ ամոթ կլներ իմ համար, առաջին հերթին ամոթալի կլներ, ես այդ խղճով երբեք չէի կարող ապրեի։ Բայց ուժ տալիս էր մեզ, ինձ հիմնականում տալիս էր այդ վախը։ Չնայած համեմատած այլ հատվածներում կռվի ժամանակ տղեկի հետ, մենք համեմատաբար սկզբում համեմատաբար ավելի հանգիստ էինք, քան ավելի հարավային կամ ավելի հյուսիսային հատվածների տղեկը։ Դրա համար մենք մի քիչ ավելի ֆիզիկապես կարողանում ենք, երբեմն մեզ թույլ տայինք, ասենք 2 ժամ օրվա մեջ, մի ժամ, հա, մի ժամ օրվա մեջ գոնե հերթով մի հատ հորիզոնական դիրք ունե միտեղ գրավեինք, հանգստանայինք, նոր շարունակեինք։ Հիմնականում այդ է եղել մեր շարժիչ ուժը, էլի։ Դուք օրդինատուրայում արդեն ընտրել եք ուրոլոգիայի մասնագիտացումը։ Սա պատերազմից հետո եք որոշել։ Չէ, ճիշտն ասած, վիրաբուժական մասնագիտությունները միշտ գրավել են ինձ։ Հա, ես շատ եմ սիրել վիրաբուժությունը։ Ուրոլոգիան, ճիշտն ասած, չեմ կարող ասեմ ինչի համար ընտրեցի ուրոլոգիա, ավելի շատ ինքն այս մասնագիտությունը, որ մի քանի ճյուղ էլ պարունակում է իր մեջ, հա, եւ վիրաբուժական, մեծ մասամբ վիրաբուժական մասնագիտությունը, նաեւ քիչ չեն ուրոլոգիայում թերապևտիկ խնդիրները, հա, որոնք որ թերապևտիկ բուժման կարիք ունեն ընդհանրապես։ Ու ոնց որ այդ երկու մեծ թևերը բժշկության մեջ, ուրոլոգիայի մեջ մեկտեղված են, դրա համար մեծ սիրով ընտրեցի, ընդհանրապես չեմ փոշմանում։ Ընդհանրապես աշխարհի ամենալավ մասնագիտությունն է բժշկության մեջ։ Դե ռազմական բժիշկ ավելի լավն է։ Ռազմական ուրոլոգիայի շատ ավելի լավ կլիներ։ Ուղղակի արդեն այդ ժամանակ դուրս է եկել բանակից, երկուսի մեջ համեմատական չեմ կարա տանեմ։ Իրանք լրիվ տարբեր բաներ։ Շատ այն մի քիչ ավելի երիտասարդ խանդավառ, արունը եռացող պերսոնաժ որպես ռազմական բժիշկը։
ռազմական բժիշկը շտապօգնության բժիշկը, հա, սենց իրանք նման են իրանց աշխատանք, ռազմական բժիշկին մի քիչ բնականաբար ուրիշ է, բայց այդ ադրենալինով լի կյանքը ամենօրյա, այդ դրանց մեջ է։ Բայց մի քիչ ավելի մեծանալով, հասունանալով, աշխատելով կլինիկայում, բժշկության մեջ լինելով, արդեն հասկանում ես, թե քեզ ավելի շատ որն է պետք։ Տենց որ ուրոլոգիան ընտրեցի, ընդհանրապես չփոշմանեցի, աշխարհի ամենալավ մասնագիտությունն է։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ ձեզանից։ Մենք զրուցում էինք նախկին ռազմական բժիշկ Սերոբ Գրիգորյանի հետ։